Եղեք իմ հետևից քայլով մարշ։ Գնացեք, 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 քիչ մը շոգին պարապեք։ Արա տեսնիք չէ, ձեզ հիմա ինչ պայմաններ կապահովեմ։ Բայց դուք չեք կրնա նորմալ երգեք, արա, այ կոկորդիլոսի խորանալ։ Չեք տեսնի Ճամշյանն ինչ կկլկլցնե, մարդու սիրտը կդոր-կդոր կեն։ Մելո ջան, ախր ցավը տանեմ, ձենս մինչև վերջի խասը զլել եմ ախպեր։ Կոկորդիլոսի քառակուս։ Դու ես շոգին կրնաս մինչև վերջի խազը մրսիս։ Հասկացանք իրար։ Հա։ Ուրեմն լսեք ինչ կենեք, ծո, կոկորդիլոսներ։ Կերտակ ձեր ձենը կբացեք, կպարապիկ, նորմալ, այնպես որ հոգեթրթիռ ձենով կլկլցնեք, հասկացաք։ Դավայ պարապելու։ Դա, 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 դա։ Վայ, Ասո ջան, հա, կուրբան քեզի, ապեր։ Արա, հետո դու դրանից նեղանաս։ Հետո արա, вообще դու պրոբլեմ չունես։ Դե, տեսեք, դու չտեսանք ես դրան ինչ արի, ապեր։ Իա։ Ինչ արիր որ։ Ոնց ապեր։ Ոնց արա, դուք չտեսաք։ Իա, ապեր, ես մի հատ, ոնց ես գլուխ մի հատ թարս նայեցի, ասի, հա։ Բա։ Ճամշոյան, դու շատ խիզախ տղա ես։ Իա, արա, Ասո ջան, որ բան եմ ասում, կուրբան քեզի չարը տոնեմ, արա։ Դու ալխայ նեղի, մի նեղի, ես դրա հարցերը սաղ կլուծեմ, ապեր։ Իա, արա, լուրջ եմ ասում, արա, այս ձեռերով, գիտեք քանի հատ արա գել եմ խեղդե, արա, ողջ չարներից փրկել եմ։ Բա դուք ով ելաք, արա, որ ձեզի չփրկեմ, արա։ Դուք ինչ ելաք, արա։ Ի, չհասկացա։ Ուրեմն հիմա մեզի ոչխարներդ հետ ես համեմատում։ Ա, չէ, չէ, ապեր, չէ։ Տղե ջան, ուզում եի ասել, ապեր, որ այդ գելն ավելի ուժեղ ա, քան այդ մելոն, էլի, պրոստը տես բան էի ուզում ասել, հա։ Է, արա դե նստի տեղդ, հա։ Տղեկ ջան, ապեր, ինձնից մի նեղացեք, էլի ձեր շարը տանեմ։ Ապեր, ես այդ ժամանակ որ չերգեի, չի, ապեր, գիտեք, չէ, այդ մելոյին ինչ էի անելու, ապեր։ Չերգեի։ Արա դու սուս մնա, հա։ Է։ Չերգե, չէ, դու երգեիր։ Հա։ Ճամշոյան, Մելոն քեզ կանչում է։ Ինձի թե աղբորս ա։ Քեզ։ Ապեր, գնա ասա, քեզ պետք եմ դու արի, вообще տենց էլ ասա, արա։ Լը մի րոպե, Ճամշոյան։ Բայց ինչի համար ա կանչա որ։ Չգիտեմ։ Գնա տենց էլ ասա, ապեր, գնա, դավայ։ Արա լավ, արա, գլխիցդ մեծ բաներ ես անում է։ Ապեր, դու սուս մնա, ես գիտեմ ինչ եմ անում։ Եթե մի հատ սառը ջուրը նվասեմ, ապեր, որ այդ մելոյին ջարդելու շատ չկրկնեն, արա։ Արա դե ասա, հա, լովդ մնա է։ Տղաք, եկեք իրենց հետևեն երթանք, հանկարծ բան մը չընեն։ Տղեկ, ինձ թվում ա պետք ա Մինասին ասել։ Մինասն կրնա էս հարցն լուծել, ասա մենք լուծենք։ Ամեն խոհը մեն հարցով Մինասին չդիմենք։ Դու իրավացի ես։ Իսկապես որ սա մեր հագով հարց է։ Ապեր, կայնի, ապեր, ապեր, կայնի, կայնի, ապեր։ Ապեր, դու ասիր Մելոն կանչում ա։ Այ գուչարը տանում։ Ես էլ սխալ հասկացա, այ կուրբան քեզի։ Բայ մա ինքը ուր ա, ապեր։ Պաշտում ա։ Հա։ Դե գնա, այսօր գալիս եմ, գնա աղբեր ջան։ Արա, պապիկ, տես հարց սրան ինչ արի, ապեր։ Արա, թող իմանան, որ ես մեծահոգի տղա եմ, ցավը տանեմ։ Թող իմանան, որ իմ համար այդ հələ, ապեր, դժվար չի, պապիկ ջան։ Արեք, արեք, արեք ստեղ։ Ճամշոյան, Հա։ Ճամշոյան, դու պիտի կասմերի վաշտ։ Չի, ապեր։ Դե, ապեր, պիտի կասմերի վաշտ, որ մեր վաշտը լավ զապիվան ունենա։ Ա, չէ, չէ, ապեր, ես Մինասից ուր եմ թողում գամ ձեր վաշտ։ Կամ ինձի ատե բերողն ով ա։ Ճամշոյան, մուշադի լսե ինչ կեն։ Կերտաս, ձեր հրամանատարներին վաշտի, կսես, որ դու կուզես գաս չորրորդ վաշտ, տեղափոխվիս, ինչի, որովհետև ստեղ քեզի համար ավելի լավ է, ստեղ քեզի ավելի կոմֆորտնի կզգաս։ Իրանք է քեզի պերևոդկեն են, հասկացա՞ր։ Արայց, խր տենց, ես ապե եկած օրվանից այնտեղ եմ, մեկ էլ հոպ, ստեղ չէ, չէ, ապե դե շիլի, չէ։ Շամշյան, ես շատ լավ կհասկնամ, որ երկրորդ վաշտում Մինաս կա։ Դու ես շատ լավ հասկացի, որ չորրորդ վաշտում է Մելո կա։ Աշկս լուս։ Աշկդ ֆանար։ Սիգե քեզի նվեր, բարեկամների կողմից։ Դեր ծրա վայել է, քեզ հիմա ստեղ շատ հեշտ կերնի։ Արկայա վայել կապրիս, ինչ կուզես, տպես է կերնի։ Հասկացանք։ Էս ընձի, հա։ Հա, էդի քեզի, աբեր։ Մեջ րոպե կա, աբեր, հա։ Լիքը իշքան կուզես։ Իա, հա։ Դե давай, ճամշ։ Գնա հրամանատարներից սար, քեզի պերևոդեն են չորրորդ վաշտ։ Աբեր։ Գնացի, տարի, կարի։ Աբեր, էլը կան։ Այդ հեռախոսը ինչի՞ վեգանալ։ Աղբորան քեզի տենում ես, աղբորը ձերը ձերը, խլխլում է, հա, աղբորը, պապի։ Աբեր, ես քեզ հարցնում եմ, այդ հեռախոսը ինչի վեգալ է։ Պապիկ, որ ուզես, չէ՞։ Ասես տուր մի հատ խոսամ, չեմ տա, հա։ Աբեր, ասում եմ, այդ հեռախոսը տանում հետ ես տալի, ու երկրորդ վաշտից ոչ մի տեղ չես գնում, եղա՞վ։ Արելի սկսամ անձին հերվայնացնել, արա։ Արա, ստե արքայև այլ ապրելու ենք, արա, ստե համարյա յախշի ենք հլելու, պապիկ։ Աբեր, ինչի երկրորդ վաշտում վայ էիր ապրում, հա։ Չէ, աբեր, ղուրբան քեզի։ Լավից լավն է կա, պապիկ։ Էդ իմ խոսքը չէ, հա, գիտես, չէ, մի հատ գիտնականի խոսքը, աբեր, էդի։ Հա։ Լավ, լավ, արի։ Արի, թանկ, մի հատ զանգենք մամայի հետ խոսանք, արի։ Արի, պապ։ Աբեր, ես այդ հեռախոսով չեմ խոսալ։ Արա, ջահանդամ եմ խոսաս, հա, դու, պապիկ, արա։ Մինաս ջան, աբեր, հետդ խոսալու բան ունեմ։ Ոայ, տղա, այս շոկին ինչ պիտի խոսաս։ Մինաս ջան, թոռնիկի մասին ա, ու շատ կարևոր ա։ Այլ նստի տեսնեմ ինչ է։ Ով ախպեր ջան, հա։ Հան Ջամշյան, ինչ էր կսեր որ։ Ջան, այդ հեռախոս քեզ որտեղից։ Աբեր, вообще խոսացի այդ գյադու հետ։ Ասեցի, աբեր, հա։ Ասեցի, աբեր, вообще իշքան կարացինք, հան ասեցի։ Աբեր, ասես ներող ունես, ղուրբան քեզի, ասես, հա, լուրջ եմ ասում։ Ասես, էս հեռախոսն էլ, աբեր, եկալ իմ պաշարած վնասների դիմաց, էլի։ Ջամշյան, պատմային մալ իմալոր եղե։ Աբեր, դե ասեցի, էլի։ Հա, պրոստ, աբեր, մի քանի օրով պիտի տեղափոխվեմ չորրորդ վաշտ, որ այդ գյադուն դասկանալու բացատրեմ, աբեր, որ այդ աշխատանք տանեմ հետը, ասեմ, որը որից հետո է, այդքան բան է։ Հա։ Ջամշյան, Մինասը քեզ կանչում ա։ Հիմա էլ Մինաս, աբեր։ Աբեր, աշկից սրանք իմ լավ ջարդել վեր իրան, լուրջ եմ ասում։ Քել ընկե առաջ թանկ դրանք ինչ ասում եք քո Մինաս, ասել չեմ կարող։ Այ քեզ բան արա։ Դե տղաք, ստեղ ինչ որ մի ուրիշ բան կա։ Այսօր առաջի վաշտի հետ եմ մրցելու։ Բայց այդ վիճակով կարաս։ Այս վիճակը ավելի ա տրամադրում։ Էս էլ որ հաղթեցիր, Մելոն գժվելու է ախպեր։ Հաստատ։ Փաստորեն մի հատ հեռախոսով ծախվար, հա։ Չէ, չէ, Մինաս ջան, ահա, ղուրբան քեզի։ Չարա տոնեմ։ Էդի ես պրոստը վեկալել է, էլի։